Աստվածաշնչյան անառակ որդու Արագի ևս մեկ վերապատում շուտով կհայտնվի մեծ էկրաններին։ Աղուհաց խորհրդանշական անվամբ ֆիլմը եւ տարբեր ազգերի առակների հիման վրա նկարահանված ևս 6 կարճամետրաժ ֆիլմեր, որպես մեկ ֆիլմաշար կներկայացվեն մրցույթի։ 100-ից ավել ռեժիսոր ա եղել, հետո 23-ն ընտրվել, 23-ից էլ 7-ը արդեն նկարել են։ 7-ից 1-ին հենց Look Film Production-ը եւ Գիկը ու Ռուսաստանի Դաշնության Մշակութային Նախարարությունը ընտրելու է ու լիամետրաժ ֆիլմի ֆինանսավորումը անում։ Մոսկվայում բնակություն հաստատած հայազգի կինոմատոգրաֆիայի համառուսական պետական ինստիտուտի ուսանող Ասպետ Շերմազանյանը, երբ ստացել է առաջարկը առանց վարանելու, ընտրել է այս արդիական թեման։ Իմ հերոսը մի քիչ տարբերվում է բիբլիական հերոսից, վերադառնում է կայացած ու ինքնահաստատված, բայց գիտակցում է, որ ինքը առանց հոր ու հայրենիքի ոչինչ է։ Նկարահանումներն ամբողջությամբ Հայաստանում են իրականացվել տնակը, որտեղ ընթանում են ֆիլմի հիմնական գործողությունները, Լոռու մարզի Հովնանաձոր գյուղում է։ Իմ պապենական գյուղն են գնացել, լեռների մեջ մի փոքրիկ գյուղ է, 7-8 տուն ընդամենը։ Նկարահանումներն ի սկզբանե պրոդյուսերի որոշմամբ պետք է լինեին Ռուսաստանում, այնտեղ և տեխնիկան էին տրամադրելու և ֆինանսավորումներ ավելի շատ լինելու, բայց առանց Հայաստանի սարու ծորերի պատկերն այդքան գունեղ չէր լինի։ Look Film-ը ֆինանսավորում Ռուսաստանից էր և այդ հիմքը դա էր, որ սկսել ենք։ Իսկ հատկապես ուրիշ ֆինանսավորում չի եղել, մնացածը եղել է ընկերություն, ասենք ամեկը մի բանով օգնել են, գյուղն է ոտքի կանգնել, մեկը ձի է տվել, մեկը աղուհացով է օգնել, այսպես ասած, մեկը երգ է նվիրել, մեկը ավտոբուսով է եկել, մյուսը իր մեքենայով, այսպես ասած, ոնց որ մի ընտանիքի պես։ Ֆիլմաշարի մոսկովյան պրեմիերան տեղի կունենա մինչև տարեվերջ, իսկ արդեն մյուս տարի աղուհաց ֆիլմը կներկայացվի հայ հանդիսատեսին։